Yes. Jy kan. Hoe is doen? In sien jou kan jy sien. Kan jy sien? Kesi? Hoe kiet kan jy sien sy? Hoe jy kan? Hoe kies? Nie hoe kiet maar hy. Inch gore hier. Hoe kies? Asse. Asse o meu lar ait beste khur. Oi. Naye. Naye posa. Atinche. Gank. Gank. Ait ne gumut posa? Ayo. Unaynutsyan posa. Ach, vaghtseres ait datark posen. Kuzes letsnem. Letsnes? Iskuin. Dushvar gortche. Իչեք երազներ, իչեք զգուշ երազներ, շոյող անուշ երազներ, իչեք կնքուշ երազներ, ծաղիկ, կանաչ, թարմ հյուսեր, բախտի կարկաչ ու հույսեր, Դո ու անցու ու կարոտ, ծացու կարցունք վարանոտ, խելքի մտքի հակասում, միշտ նոր կյանքի սպասում, իչեք, իչեք երազներ, իչեք զգուշ երազներ, շոյով, Անուշ երազներ, երազներ, իչեք կնքուշ երազներ, կգվանք, ժպիտ, գոյն ու բույր, աչեր վջիտ ու համպույր, իղ ձեր անվերջ անմեկին, տագնապ ու տենչ մոլեգին, Որոր, գրգիր ու հույսեր, սրտի թրթիր, երկ ու սեր, իչեք, իչեք երազներ, շոյող, անուշ երազներ, իչեք, կնքուշ երազներ. Լեցավ. Բոսը լեցավ։ Դեկուր, դեկուր ու միլ լար այդպես տխուր։ Կուզեի, կուզեի ոտքս դնել վրան։ Դեր։ Եվ ես կեցած եմ հիմա ունայնության փոսին վրա։ Դուն կեցած ես հիմա երազներում վրա։ Այո, եվ Փոսը լեցվեցավ, ունայնության փոսը լեցված է, իսկ դուն, քողակիր համայող, ով ես դուն? Ես, ես ալ երազմը։ Երազ։